Բարի երեկո հարգելի հեռուստադիտողներ, Մանի Ավեր հեռուստացրագիրը շարունակում է իր հաղորդումները, ինչպես գիտեք, մեր հաղորդումները գնում են ուղիղ եթերում, այսինքն հեռախոսակապի միջոցով մենք կարող ենք խոսել նաև միմյանց հետ, հեռախոսաթիվը գրված է ձեր հեռուստաէկրաններին, 818-ով դա մեր ուղիղ եթերի հեռախոսահամարն է եւ area կոդը 308-ով դա ուրեմն Golden Taxi ընդհանուր Լոս Անջելեսի եւ Լաս Վեգասի գրասենյակի հեռախոսահամարն է, գրասենյակների, որ կարող եք զանգահարել, ձեզ բոլոր հուզող հարցերով ձեզ կպատասխանեն, կտան ճիշտ ուղղություն, ամենակարևորը, որովհետեւ մեր այս հաղորդումների ընթացքում մենք արդեն ասել էինք Տիկին Մանուկյանը իհարկե, որ փոփոխություններ կան գրեթե ամեն շաբաթ, ամեն օր հավատացնում ենք ձեզ եւ դրա համար շատ զգուշ է պետք լինել, եթե պիտի անեք մի բան, անպայման տվեք թողանի դա մասնագետը, կարծում եմ դա ամենառեալ եւ ամենաճիշտ տարբերակն է եւ ինչ որ պիտի անեք վաղը, այսօր արդեն պատրաստ եղեք։ Տիկին Մանուկյան, բարի երեկո, դե ինչ նորից մենք եթերում ենք, մեր հեռուստադիտողները մեզ հետ են։ Ես մեկ հատ ուզում եմ հարց տալ ձեզ, այ օրինակ որպես tax return-ի մասնագետ, տեսնում եմ ձեր գրասենյակում ահագին մարդիկ են գալիս, ահագին եւ հին հաճախորդներ եւ նոր հաճախորդներ, ի շնորհիվ մեր այս հեռուստացրագրին, ինչ կա այս մասնագիտության տեր մարդը, ինչ ունի իր մեջ, բացի նրանից, որ նա տեղյակ է, ուսում է ստացել, գիտի ամեն ինչը եւ այլն, ճիշտ հաշվարկը, սխալ հաշվարկը, օդիթը եւ այլնները, ինչ կա, ինչ որ ձեր մեջ, ասենք, երևակայության միգուցե մի պահ կա, որ կարելի է նաև մտածել, երևակայել եւ տանել ճիշտ ճանապարհով հաճախորդին, այնպես որ նա, ասենք, չտուժի, կա այդպիսի մի բան, հա? Կա այդպիսի մի բան, ուզում եմ սկզբից ճշտել, որ այստեղ տեղեկություն եմ տալիս եւ իրավական խորհուրդ չեմ տալիս, no legal advice, իրավական խորհրդի համար դուք կգնաք գտիմեք մեկ պաստաբանի։ Բացի դրանից պաստաբանական ուսումներ եմ անցել, անցել եմ եւ ինձ տալիս է այդ հնարավորություն, որ ամեն թեմայի մասին կամ առարկայի մասին կարող եմ գոնե մի քիչ հասկանալ, քանի որ օրենքները գիտեք, հասկանալ եւ դա մեր աջախորդների համար մեծ պլյուս է, որովհետեւ չկա մի շարժը կամ մի անշարժը առանց հարկային հետևանք։ Ես կարող ենք նախորոք նախադեսել, օրինակ նոր էի ասել, այսօր ծաղիկներ եմ ստացել, մենք ստացել ենք մի աջախորդի կողմից, ում ինտերվյուի ժամանակ հարցրեցի, բայ ինչ ես անում, ինչ կա, չկա, ասում շուտով իմ նշանացին եմ բերում, շատ լավ, ինչպես ես բերում, քանի որ immigration-ով եմ զբաղվում, ուրեմն ինչպես ես բերում, տենց, օքեյ, սպոնսորշիփ ով է կանգնելու, որը որ շատ կարևոր է։ Հա, սպոնսորշիփ, ասում եմ, էտակ դժվար է, որովհետև ասում եմ, լավ, նայ, ես կսարքեմ այնպես, որ դու կարողանաս կանգնես սպոնսոր, դու կարող ես անես, հա, կանեմ, օրենքով, ամեն ինչով։ Լավ, մի ամիս ու կեսից հետո ես ստացել եմ ծաղիկներ այս նույն հաճախորդի միջոցով, հաճախորդից, օրինակ, այսօր էլ Սան Դիեգոից եկան աջախորդներ, յուրահատուկ շատ աջելի մարդու կնիկ ամուսիններ, սենց եք ասում, եկել ասեմ, արդեն հաջորդ տարի ուզում եմ անցնեմ տոշակ, բայց շատ էներգիայով եմ, ուժը մի քիչ տխուր է, որ չաշխատի ինչու, դուք կարող եք աշխատել, ոնց կարող եմ աշխատել։ Կարող եք, եթե ճիշտ ստրուկտուրա, ճիշտ կազմակերպություն ենք ստեղծում օրինական, որպեսզի եւ տոշակ անցնեն եւ ասենք աշխատել մի քիչ վտանգավոր է եւ ակտիվ լինել, ակտիվ մնալ, դա հնարավոր է, իսկապես, այո, լավ, բայց էսի ուրիշ հաճախորդ եկավ այսօր առավոտ, կտակով Հայաստանում տոն աստանում, ինքը այստեղի քաղաքացի է, ինչպես գիտեք, ամեն անշարժ գույք, որ կա աշխարհում, պետք է երևա տաքսիտյանի վրա, Ամերիկայի, բայց այս տունը ինչպես ենք ցույց տալու,
Բայց այդ տունը Ամերիկայում չէ, Հայաստանում է, կապ Կապ չունի, պետք է այստեղ, լավ, մի խոսքով նման դեպքերում կամ հարց տվեք հիմա կպատասխանեն, կամ եկեք մեր օֆիս, կամ զանգահարեք, այնպես որ այդ նման հարցերով զբաղվում ենք։ Շնորհակալություն, այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, իմացեք, որ մեր տիկին Մանուկյանը, մեր Իրիս Մանուկյանը ոչ միայն մասնագետ է, այլ ինչ որտեղ նաև աչպարար է, ֆոկուսնիկ, այսինքն կան բաներ, որը գիտի միայն ինքը, եւ դուք չեք կիսվում, չէ՞, դա որևէ մեկի հետ, այլ մի մասնագետների հետ, չէ։ Դուք պահում եք դա ձեզ համար, անգամ իմ հետ, որ այդքան մտերիմ ենք միասին, ելի ես դրա մասին չգիտեմ, բայց ես գիտեմ մի բան, որ Տիկին Մանուկյանը ծաղիկ շատ է սիրում եւ արժանի է այդ ծաղիկների եւ շնորհակալություն, որ դուք անում եք մեծ գործ մեր հայության համար, մեր ժողովրդի համար եւ նաեւ ուղղություններ եք տալիս մարդկանց, որպեսզի կարողանան մարդիկ ավելի թեթև անցնեն այս ամեն տարվա այս դժվարին process-ները, որը կոչվում է թաքս։ Միգուցե խոսենք մի երկու բան թաքսերից, հա, թե ինչ-որ մենք գովազդային էպիզոդ ունենք, դրանից հետո խոսենք տաքսերի մասին, օդիտների մասին, Uber բիզնեսի մասին, SSI-ի մասին, իսկ ամենավերջում քոյների մասին։ Եվ մեր երկրորդ մասում խոսենք բիտքոյնների մասին եւ մեր շատ հարուստ հայերի մասին։ Շնորհակալություն, մնացեք մեզ հետ, հետաքրքիր է, գովազդ։ Սիրել տեսուր ես պատրաստում։ Paralegal mot. Ինչի՞ համար։ Մամայիս immigration-ի հարցերը պետք է լուծենք։ Հա, մամայի։ Թաքսերը, bankruptcy, տիկետները եւ վերջապես մեր հարաբերությունները պետք է օրինականացնենք թե ոչ։ Հա, դրա համար կարելի է գնալ Իրիս Մանուկյանի մոտ։ Հետո ո՞ր։ Իբա դու ես։ Բանը ինքը նկատի ունեմ, որ ինքը նախամենակարևորը, որ այդ բոլոր հարցերով զբաղվում է, եւ հետո ինքը ունի բարձրագույն իրավաբանական կրթություն։ Գնացինք։ Մի րոպե։ Զանգահարեք Իրիս Մանուկյանին, նա կնորոգի ձեր կրեդիտը եւ իհարկե ամենակարևորը ունի գաղտնապահությունը։ Golden Tax-ը ներկայացնում է իր հերթական անակնկալները։ Եթե ստացել եք նամակ IRS-ից եւ դժվարանում եք ձեր շահերը պաշտպանել, դիմեք մեզ։ Մենք օգնում ենք նաեւ այն անձանց, ովքեր ուշացրել են իրենց թաքսերը եւ ամենակարևորը վճարում եք այն ժամանակ, երբ ստանում եք ձեր գումարները։ Բա որ ասում էի գնանք Իրիսի մոտ։ Դու ես ասում։ Հա։ Ամենաբարձր սպասարկում։ Մենք աշխատում ենք ձեզ համար։ Պատրաստ։ Հետաքրքիր է։ Լավ, մի խոսքով եկեք անցնենք մի հատ թաքսերին, ուրեմն, որպեսզի մեր հեռուստադիտողները ավելի պարզ եւ հասկանալի լինի իրենց համար, թե ինչ է այս տարի, ինչ նորություններ կան, ինչ է պետք անել վերջին հաշվով եւ այն հաշվարկները, որ արել են ժամանակին, ասենք 3-4 տարի առաջ, որ հնարավոր է այսօր նորից մի հատ վերանայել, տեսնել, փոխել, մի խոսքով համեցեք։ Ճիշտ է, ձեզ եմ կրկնում եմ յուրահատուկ ձեզ համար, որովհետև ինչպես վերջին անգամ ասեցի, 1040, 1040X են գրում, եթե նախահաշվում ենք, այո, նորից հաշվում ենք ձեր 3 անցած տարվա tax return-ները։ Վերանայում եք, էլի։ Վերանայում ենք։ Եվ ամեն անգամ եթե քեզ եմ վերցնում, ուրեմն հաստատ մի բան կա հաշվելու։ Եվ այսօր մենք որոշեցինք մենք referral 1040X ունենք 5%, որովհետև արդեն եղավ ընկեր։ Մի ընկեր ունենք, այդքան բերում է գործերը, հիմա էսի նայի, էսի հաշվի, էսի նայի, էսի հաշվի, բա ասեցի ուշ իր ընտանիքի թե ընդհանրապես ընկերների չեմ հարցնում ատեն իր բանն է իր խնդրեմն է գործ բերող է էլի այ գործ բերում է բայց ես իրեն չեմ խնդրել ինքը իրեն ասում եմ դու ինչքան ես ասում աջախորդներին ասում եմ 15% 5% ինձ 10% ձեզ դե բարձ ասում է մարդը ու ինչքան գործ է բերում մեր օֆիսը ես էլ զարմանում եմ Տենց բան կա։ Օդիտների մասին 1000 անգամ ձեր ասեցի ու ամեն անգամ կկրկնեմ, նույնիսկ ձեր գլուխն եմ ցավացնում։ 1099 դուք պետք է ունենաք EIN եւ հայերեն իմացել եմ ոնց ենք ասում։ Գազམ་ակերպության ինքնության թիվը։ Գազམ-ակերպության ինքնության թիվը։ Այո, դա կոչվում է EIN, Entity
identification number. Եթե ուզում եք audit ունենալ, եսի մի ունեցեք։ Եթե չեք ուզում audit ունենալ, ուրեմն եթե 1099 ստանում եք, ուրեմն դուք պետք է ուզեք մի EIN, որպեսզի audit չունենաք։ Բայց դա չի հերիքում։ Դուք պետք է ունենաք բանկային, բիզնես բանկային հաշիվ էլ։ Սա պետք է ունենաք։ Երկու բան կհիշենք EIN եւ բիզնես բանկային EIN եւ բիզնեսի բանկային հաշիվ, բիզնեսի բանկային հաշիվ։ Հիմա նրանց ովքեր audit-ի տակ են, եթե տանջվում եք, ստրեսի տակ եք եւ ձեր ով ձեզ համար տաքս հաշվեց չի զբաղվում կամ չի կարող կամ ժամանակ չունի, եկեք մեր օֆիս, որովհետեւ մենք դրանով կզբաղվենք։ Uber-ի մասին շատ արագ, Uber-ի մասին Վերջին անգամ ասեցի, որ ֆրանսերեն եք ասում, Uber։ Ֆրանսերեն եմ ասում Uber։ Uber թե գերմանական, գերմաներեն են ասում U։ Uber, այո։ Բայց մենք Uber-ի մասին։ Բա, attention, si vous n'êtes pas content, moi je continue en français, hein. OK, Uber driver-ները։ Դուք կարող եք ձեր iPhone գերել որպես ծախսեր։ Դուք կարող եք ձեր ջուրը, կոնֆետները, ինչ որ տալիս եք ձեր աջակողներին։ Դուք կարող եք ձեր ապահովագրության վճարներ կարող եք գրել։ Դուք կարող եք գրել ձեր այդ commission, որ դուք տալիս եք կամ Uber ձեզանից վերցնում է։ Դուք կարող եք անել home office deduction։ Home office deduction հետաքրքիր է, հետո ոչ միայն դուք, բայց home office deduction այստեղ ցույց կտամ, որովհետև մի քիչ բարդ է։ Եթե կարող եմ անել, ես կարող եմ անել։ Home office deduction, դա ինչ է նշանակում, եթե դուք ձեր տունը օգտագործում եք, եթե մի կարակուսի, մի անգյուն, դուք օգտագործում եք բիզնեսի համար, ինչ է նշանակում, դուրս դուք հանդիպել եք պրոսպեկտիվ կամ ապագա աջակողքի հետ եւ գալիս եք ձեր տունը, նստում եք դիվանի վրա ու հիշում եք իրախոսի համարը որն է, ինչի մասին խոսեցինք եւ այլն։ Ուրեմն այս դա կոչվում է home office deduction ուրեմն այդ ծախսերը։ Եվ երկու օրենք կա, երկու կանոն կա, որպեսզի սա ընդունվի IRS-ի կողմից, IRS, չեմ ասում դատարան, IRS-ի կողմից։ Կամ գրում ենք այդ square footage, ոնց որ մենք ասում ենք կարակուսի մետր, ուրեմն տուն էսքան է, ու ընդհանրապես այստեղ, square feet։ Ու մենք 25% պետք է որ լինի։ Ինձ ասեցին կարմիր մի գրի։ Այ, նոր ասեցին կարմիր մի գրի։ Okay, էլի սև եմ գրելու։ Okay, ուրեմն 20%, բայց երկու կանոն կա, պետք է էքսկլյուզիվ լինի, էքսկլյուզիվ։ Դա չպետք է ասեք օրինակ, որտեղ իմ բիզնես եմ անում իմ տանը, TV կա, սառնարան կա, sense չպետք է գոնե ասեք։ Պետք է էքսկլյուզիվ մենակ դրա համար ուրիշ գործով չզբաղվենք այս տեղում, որպեսզի ընդունվի IRS-ի կողմից։ Նայեք ինչ նրբություններ կա, էլի։ Մի նրբություն, հա։ Հանրապես գաղափար չունեի, որ նմանատիպ ծախսեր կարող ես ցույց տալ։ Այո, ու ծախսերը ասելով utilities ամեն ինչ։ Ուղղակիներ գումարներ են։ Այո։ Երկրորդ կանոն, ուրեմն կանոն 1, կանոն 2, երկրորդ պետք է էսի նորա, էսի կոչվում է administrative exception բացատրություն։ Այո։ Administrative։ Սա էքսկլյուզիվ, ուրեմն այդ 100% է, okay։ Okay։ Administrative ուրեմն գնացի այս կողմենկոմ, գնացի ճամփորդեցի ու գալիս եմ տուն, միայն այդ ոնց որ կատուղարությունին չանում, ինա հավաքելու, գրելու, դա էքսկլյուզիվ չի, բայց դա էլ է մտնում։ Դա էլ է մտնում, ու շատ անգամ, օրինակ, շատ անգամ մարդիկ չգիտեն։ Մի երկրորդ մեթոդ, էսի սովորական, էսի մեթոդ 1, okay։ Երկրորդ մեթոդը դա կոչվում է simplified, ուրեմն ավելի հեշտ, հեշտացած մեթոդ, չգիտեմ։ Հեշտացած մեթոդը, հեշտ մեթոդ։ Աշխվում ենք $5 per foot, ոտին, up to 30։ Իսկ մի երկրորդ մեթոդը։
Լավ, շատ անգամ շատ չեմ ուզում խորանալ, որովհետև դժվար չի, բայց լավ իմացել եք, որ ձեր տան ծախսերը կարող եք, եթե 1099-ով եք, դու կարող եք էսից գրել որպես ծախս։ Ուրեմն Տիկին Մանուկյանը բոլոր նրանց, ովքեր որ Uber-ի վրա են աշխատում, այսինքն վարորդի կարգավիճակում են, գիտեք ինչի մասին եմ խոսում, իսկ մեր Լոս Անջելեսում, Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, ամենտեղ մեր հայ տղամարդիկ շատ-շատերը այսօր ուրեմն անում են այդ գործը, այնպես որ տեսեք կան նրբություններ կապված ուրեմն թաքսերի հետ, դիմեք Տիկին Մանուկյանին, վստահեցնում եմ ես իմ կողմից, որ բոլոր նրբությունները, մանրուքները, անգամ որի մասին չեք էլ մտածել, որ կարելի է դա ներկայացնել, Տիկին Մանուկյանը տեղյակ է, կտեղեկացնի նաև ձեզ։ Հիմա այստեղ գրեցի բիզնես ադրեսների մասին։ Դու իմացեք, որ եթե բիզնես եք սարքում կամ LLC, գրանցում եք, Կալիֆոռնիա չի սիրում PO Box։ Կալիֆոռնիա սիրում է street address։ Բայց սա խոսենք հաջորդ անգամ, հետաքրքիր է ինչ ասեն պետք է գրենք, որպեսզի մեր private ոնց ենք ասում privacy, որպեսզի մեր privacy պահենք, ինչ անենք, ինչ ասեն գրենք, որ մեր privacy պահենք, ինչ ասեն գրենք, որպեսզի օրինականորեն զբաղվենք մեր բիզնեսով։ Այո, լսում ենք ձեզ, մի վարքյան Տիկին Մանուկյան, համեցեք։ Այո, լսում ենք ձեզ։ Լավ, անջատվեց։ Լավ, անջատվեց։ SSI-ի մասին եթե հարցեր ունեք, եկեք մեր օֆիս կամ զանգահարեք, ձեզ կօգնեմ եւ այսքան այսօրվա համար, մինչեւ գնանք մյուս երկրորդ մասի Հա, հիմա գնալու ենք երկրորդ մասին, հա, դրա, ուրեմն գնալու ենք French-ի, մեկ օր ձեզ կասենք ինչու French-ի ենք ասում։ Փնտրում եք ամենալավ մոտեցումները ձեր կյանքն ապրելու համար։ Ֆինանսներ, կարիերա, բիզնես, հարաբերություններ, երջանկություն։ Ձեր հաջողության համար դուք կասկածներ ունեք ամենալավ մոտեցման մասին։ Ինչպես կարող եք փոխարինել անվստահությունը վստահությամբ, վախը փոխարինել դիրքով, ինչպես կարող եք փոխանցել հուսահատությունը կատարողականությամբ։ Եթե այդպիսի հարցեր եք տալիս, ապա կարիք ունեք զանգվածաբար քայլեր ձեռնարկելու, մեծացնել եւ զարգացնել ձեր լիդերշիփի գործիքները եւ տիրապետել լիդերշիփի ամենաուժեղ գործիքներին։ Ունենք ուրեմն այստեղ հեռախոսի համար, համեցեք, լսում ենք մենք ձեզ ուշադրությամբ, համեցեք։ Okay, Uber driver եմ եղել, աշխատել եմ 5 ամիս։ Այո։ Եվ $26600 բան եկել եմ դի թաքսի թուղթ է եկել։ 26600։ Այո։ Հիմա ես մտանամ ոնց պետք է արվի թաքսերի համար։ 1090 են ուղարկել, 99 են ուղարկել։ Ուրեմն ես ձեզ համար schedule C կբացեմ, այստեղ եմ գրում։ Schedule C կբացեմ եւ ինտերվյու կանեմ ձեզ հետ, որպեսզի իմանամ ձեր բոլոր ծախսերը ինչ են եղել, եթե իրավասու են լինելու, թե չէ, ինչպես, ինչով, բայց անպայծի կոչում է բիզնես, ինչպես գիտեք, 1099K ստացել եք ձեր բոլոր credit card վճարումների համար եւ 1099 miscellaneous ստացել եք մնացած ծախսերի համար, բայց պետք է schedule C բացենք, պետք է եկեք մեր օֆիս։ Հիմա իմ հարցը ստեղ մի հատ հարց է։ Համեցեք։ Իրանք գրել են, որ 17600 մայլ են գրել, հարցի թղթի մեջ։ Բայց եթե այն թիվն է, որը որ դու հաճախորդին ես տարել, այն թիվը չի, որ հիմա քոլը ստացել ես, կարող է դու 7 մայլ գնացել ես, նոր ես հաճախորդին վեր կանել, իրանք այդ մայլերը չեն հաշվում։ Իրանք հաշվել են այն, ինչ որ ես դրայվեր Փաստերին տարել եմ ասում, հասկանալի է։ Okay, անպայման պետք է գաք մեր օֆիս, որովհետև կարելի է այդ ամբողջ մայլերը գրենք, կարելի է կեսը գրենք, կարելի է ոչ մի մայլ չգրենք, նայած ձեր ամբողջ տաքսիտան ինչպես պետք է երևա, եթե մենակ եք, երեխա ունեք, կին ունեք, որտեղ եք, շատ կրիտերիաները։ Հա, հասկացա։ Անպայման պետք է եկեք օֆիս, տենց հեռախոսով չի, բայց պետք է այնպես անեն, որպեսզի
Օֆիսը Չեյվիչեյս եւ Ադամս Խաչմերուկին է գտնվում, եթե զանգարեք այդ ներքևի համարով 308 վերյակոդը։ Ձեզ կտան ժամադրություն, կգնաք մի հատ կբարձաբանեք ամեն ինչը, համեցեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այո։ Այս հիմա համեցեք մեկ հատ էլ հեռախոսը համարում։ մեկ վարքյան հիմա մենք ուզում ենք տեսնենք մնացեք գծի վրա, հիմա մենք ձեզ կասենք, հարցնենք։ Ուզում ենք տեսնենք մեր հետևում, տենց ենք ասում։ Հա, հետևի պլանում։ Հետևի պլանում մեր երեք հայերը, որոնք ամենահարուստ էին։ Այո։ Եվ շատ արագ կասեն ովքեր են, հետո այդ հարցին կպատասխանենք։ Կան, օքեյ, սա Սերգեյ Գալիցկի, առաջինը, Սերգեյ Գալիցկի, Հարությունյան էր։ Նա ուներ 15,000 խանութներ մագնիտի անունով։ Նա BA ուներ, ուրիշ բան չուներ, բայց ինքը բոլոր խանութները ծախելա մի բանկին։ Հետևը, որ շատ չի երևում այդ whiteboard-ի հետևը, ափսոս, Սամվել Կարապետյան։ Ոնց կարելի է Սամվել Կարապետյանին չտեսնել էկրաններով։ Հիմա օգնեմ։ Եկեք մի քիչ դեպի ինձ։ Էսկամ։ Այո։ Լավ։ Երևաց, չէ։ Հա, Սամվել Կարապետյան, ուրեմն Տաշիրի, ինքը BA ունի եւ Պոլիտեխնիկա Երևան, ինքը հավարտել է Պոլիտեխնիկա, ինքը 52 տարեկան է։ Եվ մի դղա ունի, մի աղջիկ ունի, իրանք էլ են զբաղվում իր գործերով։ Մյուսը կողքը արդեն այն մարդը ուրեմն հետաքրքիր է, որովհետև Էդուարդո Էրնիկյան, ինքը բոլոր աերոպորտներ առնում, արել է Երևանից, Զվարթնոց, ինքը 52 էրպորտ տնավակայաններ ունի աշխարհում։ Զվարթնոցը իրանցից մեկը։ Եվ ինքը Կարաս Գինին, այո։ Ինքն է։ Եվ սպասեք, 85 տարեկան է։ Ամուսնացած չի, երեխա էլ չունի։ Իսկ որտեղ է ապրում։ Որտեղ է ապրում, Արգենտինա, Բուենոս Այրես։ Այսինքն այս բոլոր հայերի մասին, որ ասեցիք, հաստատ ոչ մեկը Հայաստանում չի ապրում, չէ։ Չէ, բացի Կարապետյան։ Նա էլ չի ապրում։ Համեցեք, խնդրեմ, դուք եթերում լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, կներեք, հա։ Այո, իմ հարցումը այն է, որ լսում եք ինձ։ Այո, անպայման։ Պարոն Մխիթարյան, ինչպես եք։ Լավ, շնորհակալություն։ Իմանամ մինիմում ինքամը տենայնան ինչքան է, որ թաքցվել չի։ Պարզ է, չէ։ Ուրեմն, նայած, եթե մարդը սինգլ է, կամ եթե ամուսնացած է, ինչպես ամուսնացած է, թե մենակ է։ Հեռուստացույցի ձայնը մի քիչ իջեցրեք, որ լսենք միմյանց։ Այո, սինգլ է։ Okay, ուրեմն ընդհանրապես ոչ թե 99-ով, ընդհանրապես եկամուտներ չպետք է ավել լինեն, քան թե 9000։ Քան թե։ Աջան։ Single է, single։ Okay, հասկացանք։ Մի հատ 11000 ավել չպետք է լինի, եթե չեք ուզում ցույց տալ, չպետք է ավել լինի, քան թե $11000 մաքսիմում, սա է չափանիշներով ուրեմն։ Խնդրեմ, համեցեք։ Հիմա մեր հետևի պլանում հիմա կտեսնենք բիթքոյնը։ Շատ զանգեր ունենք, շատ։ Լավ, բիթքոյնի մասին խոսենք, հա։ Բիթքոյն ինչ է։ Okay, բիթքոյն եւ ունենք ATM բիթքոյնը։ Բիթքոյնը գիտեք ինչ է, հա, ես օրինակ լսել եմ շատ այսօրվա երիտասարդները իմ շատ ընկերներից, մտերիմներից ինչ-որ գնել են այդ տեսակ ինչ-որ բիզնեսի մեջ է, ստակի նման մի բան։ Գխորանոնք մյուս անգամ, մյուս ուրբաթ 6 անցկեսին, որ արդեն հավարտում է մեր օֆիսը, բայց եսի մի էլեկտրոնային արժույթն է, որը շատ հարաբերություններ ունի, որ օրինական է, հաջորդ անգամ խոստանում եմ, որ մի քիչ ավելի երկար կխոսեմ դրա մասին, եւ մեր երիտասարդները, եթե լավ գիտեն, եթե լավ են զբաղվում բիթքոյնով, բայց բիթքոյնի մասին դուք հարգելի հեռուստադիտողներ մնացեք, հա, զանգարեք մեզ, մենք ուղղակի ժամանակը մեր շատ քիչ է մնացել, կարևոր մի երկու խոսք պիտի խոսենք, հետո կպատասխանենք ձեր զանգերին անպայման։ Թաքսը գիտի բիթքոյնի մասին, թե չէ։ Այո, հիմա կան մարդիկ, որոնք ստանում են 1099K IRS-ի կողմից։ Բայց մինչև այդ տեղյակ չէին, չէ՞, Չէ, մինչև այդ չգիտեին։ Տեսնենք ինչ կապ ունի Equifax-ի հետ։
որ անցյալ տարի չէ, անցյալ տարի էր, չէ, այդ բոլոր ինֆորմացիաները, որ փախցրեցին, տարան եւ այլն բոլորը հաջորդ անգամ բայց գոնե խոսենք, զանգեցին մարդկանց, ասեցին, որ ձեր ֆայլը տարել են, ձեր սոշիալը տարել են եւ այլն եւ այլն։ Ամենայն դեպս դա այդ որ օրգանիզացիաներ, ինչ որ Equifax-ը գոնե տեղյակ պահեց մարդկանց, որ ուրեմն այսպիսի բան է եղել։ Միգուցե էլի է լինում եւ նաեւ խոսենք մյուս հաղորդման ժամանակ, որ զանգահարում են թաքսերի տեղից, իբր դուք այսքանը վճարեք եւ այլն։ Հարգելի հեռուստադիտողներ, Money Hour ծրագիրը մոտենում է իր ավարտին, հաճելի էր Տիկին Մանուկյան, դե ինչ, մինչ մյուս ուրբաթ։